թարգմանությունը և ձայնագրությունը Արմ Կոթիվի։ Սա նման չէ Բլեքփինքին։ Ես մի փոքր ավելի լուրջ եմ։ Ցուցադրում եմ իմ ուրիշ կողմը։ Ես կուզեի, որ մարդիկ տեսնեին սա։ Տեսնեին, թե ինչպես կարող եմ փոխվել։ Եվ դա այնքան էլ վատ չէ։ Բարև ձեզ, ես Ջենին եմ։ Նա վիրավորվել էր տղայից, ում սիրում էր։ Աղջիկը դանդաղ խախտարում է, բաժանում է։ Եվ վերջապես նա հիանալի է իրեն զգում։ Ահա թե ինչի մասին է պատմությունը։ Տեսահոլովակը շատ դրամատիկ առանձնահատկություններ և գործողություններ ունի իր մեջ։ Նկարված է։ Ես ինձ վատ եմ զգում։ Սա իմ առաջին գործող փորձն է։ Այնպես որ փորձում էի զերծ մնալ անհարմարությունից և ավելին ստանալ բնավորություն։ Որոշեցինք տնորենի հետ, որ խնայենք ինձ, էմոցիաներս բոլոր կադրերում ցուցադրելու համար։ Եվ ավելի լավ պատկերել բնավորությունս։ Ես շատ եմ աշխատել։ That's how I'm getting down, destined for the center crown, singing loud like. You go now, move on, now I'm the love story. What does I lend on? Պարզապես գրիր այդ արտահայտությունը, որ տեսել ես քո ընկերոջը. Սա առաջին անգամն է, որ հանդես եմ գալիս պարզապես Ջենի։ Հուսով եմ անհամբարությամբ եք սպասում դրան և ինձ շատ սեր կնվիրեք։ I'm going solo.